Շնորհակալություն։ Հայերի գործընկերներ, ուզում եմ խոսել այն պրակտիկայի մասին, որ ժամանակին կար, խոսքը գնում է նախագծերը հանձնաժողովներում կառավարության բացական եզրակացության հիման վրա բացական եզրակացություն տալուն եւ այստեղ դալիճում այլևս թույլ չտալուն, որ այն դառնա քննարկման առարկա։ Այ կարծիքներ են հնչում, որ այս նախագիծը այսպես է, անհիմն է, այն մեկը ֆինանսական մասը չկա, այս մեկը պոպուլիզմ է։ Ես առաջարկում եմ հետեւյալը. Այդ նախորդ տարիների փորձը չշարունակել էստեղ նախորդ մեծամասնության։ Քվյարկենք, գա պլենար նիստ, ապացուցեք, որ ֆինանսական հիմքերը մենք սխալ ենք հաշվել, ապացուցեք պոպուլիզմ, ապացուցեք լավը չի, չգիտեմ ինչ, վերջին հաշվով, նաև մամուլում է շատ գրվել, խորհրդարանը կիսապարապ վիճակում է։ Ինչու՞, որովհետև կառավարությունը նախագծեր չի գեներացնում ուղարկում խորհրդարան, այդ պատգամավորների գեներացված նախագծերն էլ մերժում եք, չեք թողնում, որ քննարկվի։ Այսինքն ի՞նչ ենք, ինչով ենք զբաղված մենք։ Եվ ես կարծում եմ, որ կարևոր հարցեր են, անգամ եթե հարցը մերժվի, քննարկումն ինքնին հնարավոր է, որ նոր լուծումների բերի, քննարկումն ինքնին հնարավոր է, որ տարբեր գերատեսչություններում կանխարգելի տարբեր իրավախախտումներ։ Բայց դուք մերժում եք, այսինքն ասում եք, կառավարությունը դետվելա բացական եզրակացություն, դե մենք էլ տալիս ենք բացական եզրակացություն։ Սա ես կարծում եմ անընդունելի է։ Ես քանի որ Հայաստանում նոր լավ բան կա տենց հորդորել, որ հորդորում են մարդկանց, ինչ որ բաներ է տեղի ունենում, ես հորդորում եմ ձեզ, մի հատ քննարկեք ձեր խմբակցությունում այդ պրակտիկան, միգուցե քննարկեք եւ վերանայեք, եւ պարտադիր չէ, որ կոմ քվյարկեք գա քննարկման առարկա դառնա, հետո կոմ քվյարկեք դառնա օրենք, կարող եք հետո էլի դեմ քվյարկել, բայց կոմ քվյարկեք գա քննարկենք, մի հատ բոլորով հասկանանք պատգամավորը ինչ գաղափար ա դրել։ Շնորհակալ եմ։